Ինչ են ասում ռուսները մեզ։ Ռուսները ասում են, որ գործող ատոմակայանի գործողության ժամկետը մենք 10 տարով կերկարաձգենք միայն մի դեպքում, եթե մեզ տաք հնարավորություն եւ իրավունք, բացառիկ իրավունք 2036 թվականին կառուցելու նոր ատոմային էլեկտրակայանը։ Այսինքն, ռուսները հրաժարվում են գործող ատոմային էլեկտրակայանի կյանքը երկարաձգել 10 տարով, եթե նրանց չի տրվելու այդ իրավունքը։ Եվ հիմա Երևանը, կարծում եմ, ողջամիտ կլինի, որպեսզի ամերիկացիների հետ բանակցի եւ այնպես, ինչպես Արևելյան Եվրոպայի շատ երկրներում, որտեղ ռուսները փորձ ունեն խորհրդային մոդելի ատոմային էլեկտրակայան կառուցելու, ամերիկացիներն են եղել են հիմնական մասնագիտական խմբեր են տրամադրել այդ երկրներին, որոնք ի վիճակի են եղել երկարացնել գործող ատոմակայանների կյանքը։ Ռումինիայում այդպիսի փորձ կա, նաև Բալկանների այլ հատվածներում։ Կարծում եմ, սա պիտի լինի լավագույն ելքը։ Այլապես ռուսները հրաժարվում են գործող ատոմային էլեկտրակայանի երկարաձգման, ուրեմն կյանքը երկարացնելու ուղղությամբ որևէ աշխատանք տանել։